Հարգելի ներկաներ, ես անշուշտ պարտավորված եմ անպայմանորեն խոսել այս թեմայով, որովհետև անցել եմ այդ ամենի ինչի միջով, և բնականաբար ասելիք ունեմ, որը կուզենամ ասել, և նախագահողը թող ինձ թույլ տա խոսել այնքան, ինչքան նպատակահարմար կգտնի։ Նախ ամեն ինչի մասին խոսելիս պետք է հաշվի առնենք մարտի 1-ի 2-ի իրադարձությունների հիմքը դրվել էր նախընտրական քարոզան ժամանակահատվածում։ Դա դաժան մրցակցություն էր, դա աններելի մրցակցություն էր, երկու կողմից չառանձնացնենք, լավով վատ չասենք, միմյանց նկատմամբ այնպիսի բառապաշար, այնպիսի մեղադրանքներ, որը չէր կարող հանրության մոտ չառաջացնել այնպիսի իրավիճակ, որը հետագայում կարող էր բերել նաև մարտի 1-ի 2-ի իրադարձություններին։ Հազար այստեղ այդ ժամանակահատվածում բերվեց հիմնավորումներ, թե ինչ իրավիճակ էր մեր երկրում, որը հանրության մոտ առաջացել դժգոհություն։ Ես դրան գումար եմ մի քանիսը, որը ըստ էության ես այստեղ նոր բան չեմ կարող ասել, որովհետև 10 տարի առաջ ինչ գրված է, ես դրանից դուրս չեմ կարող գալ։ Դա ընդրական համակարգի նկատմամբ անվստահություն էր, իշխանական համակարգում եղած շատ և շատ անձանց իրենց օրենքից դուրս դնելն էր, և ամբարտավան պավածքը, միմյանց անխնա ոչնչացնելը, դա թե իրավական համակարգի նկատմամբ այսպես ոչ վստահելի իրավիճակը, և ամենակարևորը ընտրությունների միջոցով սեպականությունը պահելու կամ սեպականություն ձեռք բերել, վերաբաշխելու այդ մոլուցքը, որը ըստ էության բոլորի ելույթներում հրապարակային կա։ Հանձնաժողովը դա մեջբերումներով դա այնտեղ իրականացնել է։ Ահա այսպիսի իրավիճակներում տեղի ունեցավ ընտրությունները և հետընտրական գործողությունը։ Ես մի երկու բառով ասեմ հանձնաժողովի մասին։ Հանձնաժողովի անդամները կոնկրետ ես այդ իրադարձությունների մասին իմացա հաջորդ առավոտյան հեռուստացույցից։ Դա միակողմանի ինֆորմացիա էր, բոլորիս համար դա պարզ էր։ Բայց երբ ինչ-որ ժամանակ անց ստեղծվեց, հանձնաժողովը առաջարկվեց ինձ լինել հանձնաժողովի անդամ, հետո հանձնաժողովի նախագահ, իհարկե հանձնաժողովի բոլոր անդամների համար ստեղծեց մի իրավիճակ, որ պետք է եզրակացություն կատարես մի իրադարձության վերաբերյալ, որին ականատես չես եղել, որի ինֆորմացիան միակողմանի դու ստանում ես։ Ես այդ ժամանակ հասկացա, որ փրկությունը հանձնաժողովի, մանավանդ հանրության մոտ կար այսպես բևեռացված մոտեցում, մի մասը բացարձակապես չէր ընդունում, չէր վստահում, մի մասը ասում էր, որ այ դու կարող ես ինչ-որ մի բան անել։ Այդ իրավիճակում փրկությունը գտանք, որ այ ընդդիմությունը կարող է մեզ օգնել։ Դիմեցինք մեր ընդդիմադիր քաղաքական գործիչներին, առաջարկելով, եթե գտնում եք, որ մենք կաշկանդված ենք իշխանության ներկայացնելով, ապա դուք եկեք, օգնեք մեզ, որպեսզի դուրս գանք այդ կաշկանդվածությունից։ Եթե մենք ինչ-որ մի բան չենք կարող ասել, ապա ձեր գոյությունը հանձնաժողովում մենք կարող ենք արտահայտել և ասել այն, ինչը ըստ ձեզ մենք չենք կարող ասել, կամ դուք ասեք, դուք օգտվեք բոլոր այն ինֆորմացիայից, որ գալիս է հանձնաժողով, օգնեք մեզ ուղղակիորեն անել այն, ինչը ցանկանում ենք անել, որովհետև վերջիվերջո որևէ ոստիկան, որը չերմուխ է օգտագործել, հանձնաժողովի որևէ մեկի հարազատ ու բարեկամ կամ դրական կերպար չէր, և ոչ էլ զոհերը, ասենք, մեր ճշտամիները, բոլորներ մեզ համար հարազատ մարդիկ էին, բոլորներ հայ մարդիկ էին, բայց եթե որևից է մեկը ինչ-որ արախք է կատարել, որը օրենքին չի համապատասխանում, հանձնաժողովը ցանկանում էր, որ գործ աներ, բոլորը տեսնեին, որովհետև հանձնաժողովը հանդիպում էր նաև զովազների, հարազատների, ծնողների հետ, նրանք մեզ չէին վստահում, բայց մեկ է, եթե հանդիպում են, նրանց կար երևի մի փոքր ցանկ կամ այսպես հույս, որ կարող է ինչ-որ մի բան անել, այդպես պատճառով ուզում ենք անպայման մի բան առանց լինենք։ Առաջինը, որ մենք փորձեցինք անել, երբ որ հասկացանք ընդդիմությունը չի մասնակցելու մեր հանձնաժողովին, այլ անելիք չունենք, սկսեցինք ուսումնասիրել փաստերը, և առաջի հայտարարությունը որ արեցինք, որ Չերյոմուխա 7-ը երկիրառեն, դա նախատեսված է փակ տարածքների համար։ Այ եթե մեր ոստիկանությունը օգտագործել է բաց տարածքների համար, արդեն իսկ դա խախտում է, որը պատժել է առարկե հրաման տվողի համար, և այլ և այլ։ Բերեցին և ներկայացրեցին հանձնաժողովին փաստաթուղթ, որը արտադրող պետությունը ոֆիցիալ ներկայացնում էր, այո, դա կարելի է օգտագործել նաև բաց տարածքներում, հետևյալ ձև, և այլ և այլ։ Հանձնաժողովը այդ պահով արդեն ձեռքերը կարճվեց։ Հաջորդ ասում ենք, վերջ ու վերջո այս
չորս մարդն են, չորս անձն են օգտագործել, միգուցե մի քիչ պարլամենտական մոտեցում ցուցաբերեցինք, ոչ իրավական, ասում ենք, չորս մարդուն է ենթարկենք պատժի։ Բայց հետո իրավաբաները, իրավունքի մասնագետները շատ պարզ բացատրեցին, որ միջազգային իրավունք ունի, ոչ մի տեղը, և ոչ մի իրավաբանության մեջ չկա, դուք պետք է կարողանաք գտնել, ում գործողությունների արդյունքում է զոհ պատճառվել։ Դիմեցինք հասարակությանը, վերջիվերջո, այդքան մարդու ներկայացամբ եղել, առաջարկեցինք, ով ունի գաղտնի տեղեկություն, ցանկանում է նամակով, ցանկանում է անանուն, ցանկանում է գա հանձնաժողով հրապարակային, ինչպես ցանկանում եք, մեզ տրամադրեք ինֆորմացիա, որ կարողանանք այդ ուղղությամբ առաջ գնալ։ Մեկ մարդ արձագանքեց, Արարատից էր այդ տղան, որը ըստ էության տուժածներից մեկն էր և կարողացավ ասել այն, որ իրեն նկատմամբ ևս կիրառվել է այդ ամենը։ Դիմեցինք միջազգային հանրությանը։ Ես խնդրում եմ ևս 5 րոպե տրամադրեք։ Ուզում եք ես ընդհատեմ։ Դիմեցի միջազգային հանրությանը, որովհետև հույս չունեի արդեն արտադրող երկրից ստանալ այլ ինֆորմացիա, և ներուսում իմ միտքել ասեմ, փորձեցի անձնական ճանապարհով դիմել արտադրող երկրին և ստանալ ինֆորմացիա։ Հանձնաժողովի անդամներից մեկը, որ հայտնի էր դիմադիր կեցվածքով, նամակ ձևավորեցինք, տվեցինք, որ ինքը պետք է գնար Մոսկվա, այնտեղ իր անձնական կապերով փորձեր բերել պատասխան, որ դա արդյոք նույնականացվում է, թե չէ, արդյոք բաց տարածքում կարելի է կիրառել, թե չէ։ 20 րոպե հետո գլխավոր դատախազը ինձ զանգարեց, ասեց, նամակը այդ ուր ես ուղարկում, այդ նամակը արդենի մոտ է, միայն կարող եք պետական միջոցներով դա կարողանալ իրականացնել։ Սա եղավ նաև այդ ուղղությամբ փորձերը։ Հաջորդ փորձը, դիմեցինք միջազգային հանրությանը, Արևմտյան երկրների բոլոր դեսպաների նամակով դիմեցի, կա այդ հրացանները, կա այսպես ասած Չերյումխայ 7-ը, և իդենտիֆիկացման հնարավորություն կա, թե ոչ։ Դիմեցինք նաև հանձնակատարին եվրոպական մարդու իրավունքների։ Ցավոք սրտի որևիցե տեղից արձագանք չեղավ։ Եթե այսօր ես այստեղ լսեցի մի բան, որ արդեն 10 տարի հետո կա տեխնոլոգիաներ, որը կարող են դա իդենտիֆիկացնել, դատախազության ներկայացուցիչն եմ ասում, ապա արեք դա, փորձեք դա իրականացնել, որովհետև դա պետք է բոլորիս խղճի վրայից վերջիվերջո դուրս գա, եթե որոնց է մեկը սխալ արել, թող պատժվի, միտումնավ արել, հանցագործը, ուրեմն է որպես հանցագործ, դա պետք է մեր խղճի վրայից բոլորիս դուրս գա, թե չէ մենք ապրում ենք այդ ծանր բեռով, ու շատ դժվար է վերջիվերջո անընդհատ, երբ մտածում ես, կամ ես հիշում եմ այդ իրադարձությունները, իսկ որոշ մարդիկ, երբ մասնակից էին դրան, մոռացան հաջորդ օրերը, իսկ ես տարի ու կես անթատ այդ կադրերը նաև ապրել եմ դրանում, դա մի դժոխք էր, ես անթատ հիշել եմ հարազատների ծնողների արցունքները կամ հայացքները, դրա համար ինչ ու մի բան պետք է անել այդ ուղղությամբ։ Ես երկու բառով ասեմ փաստավակ խմբի վերաբերել, այստեղ անթատ գնաց այդ խոսակցությունը, հանձնաժողովի համար դա թարմոտ էր, կնեք այս բառը մի քիչ էմոցիոնալ ասեմ, նաև փրկություն էր փաստավակ խմբի ստեղծումը, որովհետև ընդդիմությունը արդեն իր բոլոր հնարավորությունը, որ մեզ չէր տալիս, արդեն փաստավակ խմբին դա տալիս էր։ Վերջիվերջո փաստավակ խմբը պետք է այդ ինֆորմացիան իր զեկույցը տրամադրեր մեզ, որի հիմա վրա մենք զեկույցը ձևավորենք։ Զեկույցից հետո ինքնալուծարվեց փաստավակ խմբը, բայց ես հասկացա, որ ասելիք ունեմ փաստավակ խմբի անդամները, և հրապարակավ հայտարարեցի միջազգային կազմակերպությունների շահագրգիր, ովքեր այդ օրերին Հայաստանում են գրեթե ամեն օր, որ հանձնաժողովը պատրաստ է փաստավակ խմբի նախկին անդամների անհատական զեկույցները տեղադրել արտոնագրության մեջ։ Ինչը մենք արեցինք, բոլոր այդ անհատական զեկույցներ, այո, անհատական զեկույցները տեղադրեցինք, վերջի զեկույցը, որը այնքան ուշ էր, որ մենք ժամանակով սահմանափակված ենք, պետք է ազգային ժողովը ժամկետ դրել, պետք է մենք զեկույցը կարտայինք, այդ մեկը բաց մնաց, թե չէ դա սիրով կանենք, այսինքն մենք պատմությանը թողել ենք հետևյալը, փաստավակ խմբի անհատական զեկույցը, որը ուղարկել ենք դատախազություն քննչական մարմիններին, նրանց պատասխանը և երկուսն էլ տեղադրել ենք զեկույցի մեջ, և թողել ենք պատմությանը, որից է մեկը երբ կուզենա, որ դա փորձի ուսումնասիրել, կա փաստավակ խմբի անհատական զեկույցը, կա քնչական մարմիների դատախազության պատասխանը, խնդրեմ թող ուսումնասիրեն, թող պարզեն։ Ես ուզում եմ ասել հետևյալը, հրավիրեցինք բոլոր
այն մարդկանց, այն պատասխանատուներին, որոնք այդ օրերին ունեցել են դերակատարում, բոլորին, ովքեր պաշտոնյա են, ոստիկանությունից սկսած, չգիտեմ, զինվորականներից, բոլորին, եւ դա եղել է հրապարակային, բոլոր լրատվամիջոցները մասնակցել են այդ ամեն ինչին։ Մնացածը դուք տեսել եք ինչ եղել, հարցը եւ պատասխանը դուք տեսել եք, դուք վկայեք եղել այդ ամեն ինչին։ Հարցը միշտ բաց մնաց, ինչու չհրավիրվեց հանձնաժողովը երկու կողմից էլ հնչում էին, առաջին եւ երկրորդ նախագահներին։ Հանձնաժողովի իրավասության մեջ եւ չէր կարող հրավիրել արդեն ոչ պաշտոնյաներին, դա էր խնդրել։ Այդպես պատճառով հանձնաժողովը գնաց մի ճանապարհով, հրապարակային հարց հնչեցրեց առաջին եւ երկրորդ նախագահներին։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ այդ հարցերը հնչեցնել, երկուսին էլ, որպեսզի լինի հավասարակշիռ։ Առաջին նախագահին, դուք միտինգների ժամանակ հայտարարում եք, որ ելվի ոչ մի զոհ չպանձվի իջնից բացի, եւ ժողովրդին վստահություն եք ներշնչում նրանց ապահովության ամեն ինչի մասին, բայց երբ մարտի 1-ին 2-ի օրը 100 հազարավոր մարդիկ գտնվում էին այնտեղ լարված վիճակում, վիրավորված, կատաղած, զայրացած եւ այդ ամեն ինչը կար, եւ պետք էր առաջնել, որպես այդ մարդկանց ղեկավարեր, հայտարարվեց, որ իմ անվտանգությունը ապահովաչի այդպես պատճառով չեմ գա։ Բա դու չգիտեիք, որ այդ մարդկանց անվտանգությունն էլ ապահովաչի, չէ՞ որ դուք ամբողջ մի իշխանություն այնտեղ էիք, նախագահ, վարչապետ, վարկաներ, ես խնդրում եմ, նախագահ, որտեղ երկրորդ նախագահի հարցն էլ պետք ասեմ, նախագահ, վարչապետ, ներքին գործերի նախարար, ազգային անվտանգություն եւ այլ եւ այլ, մի ամբողջ իշխանություն այնտեղ, բա չգիտեիք իշխանության քայլերը ինչ են լինելու։ Լավ, ասենք մյուսը, հարցը երկրորդ նախագահին։ Ասում ենք, երկրորդ նախագահ ջան, դուք հայտարարեցիք մասնավորապես որպես հիմնավորում արտակարգ դրություն հայտարարելու, հայտարարեցիք, որ ավտոբուսի հետևից դուրս են գալիս ընդդիմադիրները, ավտոմատով կրակում են ու պահկվում են ավտոբուսի հետև, բոլոր վիրավոր ոստիկաներին, բոլոր այդ փաստաթղթերից պարզենք, դատաբժշկական փորձագրության ենթարկեցինք, որ ոչ մի ոստիկան հրազենային վիրավորում չուներ, հրազենային վիրավորում չուներ։ Բա հարց, պարոն նախագահ, բա որտեղից այդ ինֆորմացիան ձեզ, որի հիման վրա դուք որոշումներ ընդունեցիք, որը կարող էր ճակատագրական եղավ այդ իրադարձությունների զարգացման վրա։ Ես սպառեցի իմ ժամանակ եւ ձեր համբերությունը, ներողություն եք խոսքս կիսատ թողելու համար։ Շնորհակալություն։